Ամիրա տարտու ջան, բացեք, բացեք, իրանք չեն բացես, այդ մի քիչ առաջ եմ գնացի ջարդել։ Ինչն է, այս ավտոն են, պարբիսն են ջարդել։ Ինչով են ջարդել, արդեն։ Ռուսկով խփել են ջարդել։ Ո՞վ է դեմքը բանը ֆիքսված, թե՞ չէ։ Հա, Նարեկի մոտ։ Նարեկը սաղ նկարելա, ռուսկով խփել ջարդել են։ Հələ մի ոպե։ Ժորժ ջան, եթե մնալու խնդիր ունեք, մենք ձեր մնալը կարանք լուծենք, որպեսզի դուք խնդիր մեր տունը բան պատրաստ ձեր համար կարանք տեղավորենք ձեզ։ 30,000 դրամ կնես։ Չէ, ես չեմ։ Ինչ են անում ընդեր։ Տերը խազար։ Բանը նկարի։ Հանքի աշխատողները, հա։ Ինչպես բան է ձեր։ Ինչի՞ ընդեր դեր աշտուրին հարցարվել։ Այո, ո՞նց են բացի ախպես մեզ կանչի։ Վայ։ Լիցը, մի ոպե էլ կներ, կանի արդ, դրանք ովքերին, դիզայնի աշխատողները։ Բանի Նարեկի մոտ լրիվ նկարացա։ Այո, ոչ։ Լրիվ խփելու բան է, նկարացա։ Ես ընդ ելույթ եմ ունեցել, սա նկարացա, հա։ Այդ ովքերին, դիզայնի աշխատողներն էին։ Սա ամեն ինչ ընդ է։ Արտուր ջան, եթե մնալու հետ կապված խնդիր կունենան, ասա, կներ կան, ազատներ կան, ամեն ինչ կա, տեղավորեն կմնան։ Կներեք, որ ես շարժում եմ։ Հա, Արտուր, Արտուր, այդ դրանք դիզայնի աշխատողներն էին։ Լիջանի աշխատողներ են սա։